Հոլանդական քեֆ ա լինելու։ Փաստորեն։ Մեր մշտական հաճախորդների հետ եթե լինում ա կին, մենք մեր կողմից հյուրասիրություն ենք անում։ Դե ուրեմն մոռանում ես հին ավանդույթների մասին ու սկսում ես զբաղվել միայն նորերով։ Մերո ջան, ամեն ինչ նորմալ ա տղես, դու իմ համար մի նեղվի։ Ոնց չնեղվեմ, պապ։ Ոնց կարամ ես հանգիստ ուտեմ, խմեմ, կամ առավել ևս քնեմ, երբ գիտեմ դու ես աթոռների վրա ես քնում։ Մենք եկել հիմա հասկանանք, այդ հավաքույթը որտեղ ենք անելու։ Այ ոնց գցում բռնում եմ, ամենահարմարը Արևշատյանի տանն ա։ Ինձ օգնի, որ Տիկոն իմը լինի։ Իսկ հետո մենք կմտածենք ինչ անենք, որ Մարին ու Միշոն իրար հետ չլինեն։ Այ երբ Մարիի հարցերը լուծենք, Միշոյի սիրտը ազատ կլինի, դու շատ շուտ կհասնես քո ուզածին։